Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանին մեղադրանք է առաջադրվել պաշտոնյական դիրքն օգտագործելով արդարադատության իրականացմանն ու քննությանը խոչընդոտելու համար։ Այս մասին Վարդազարյանը հայտնել է հրապարակ օրաթերթին, երեկ հայտնի դարձավ նրա լիազորությունները, որպես ՊԴԽ նախագահ կասեցվել են քրեական գործի պատճառով։ Գլխավոր դատախազությունից պարզաբանել էին գործը կապված չէ Ռուբեն Վարդազարյանի մասնագիտական գործունեության հետ, չնշելով այլ մանրամասներ։ Վարդազարյանը համոզված է իշխանության այս ճանապարհով փորձում է իրեն հեռացնել ԲԴԽ նախագահի պաշտոնից։ Շատ պարզ ու հասարակ է ամեն ինչ, շատ հասկանալի է, իմ լիազորությունները կասեցվել են։ ԲԴԽ նախագահի ժամանակավոր պաշտոնակատարը Ջանգիրյանն է, լրատվամիջոցի հետ զրույցում ասել է Վարդազարյանը։ Վերջինս հաստատել է տարածված տեղեկությունը, թե իր դեմ ցուցմունք է ներկայացրել նախկին դատավոր, հիմա արդեն ԱԱՑ փոխտնօրեն Անդրանիկ Սիմոնյանը։ Վարդազարյանը նաև համոզմունք է հայտնել, որ իրեն հեռացնում են ԲԴԽ նախագահի պաշտոնը Գագիկ Ջանգիրյանին հանձնելու համար։ Քրեական գործի հետ կապված հարցերին պաշտոնյան այսօր ազատության հետ զրույցում չպատասխանեց։ Իշխանական պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը բացառում է, թե իշխանությունը կարող է որևէ միջամտություն ունենալ պաշտոնյայի դեմ քրեական հետապնդում սկսելու համար։ Գլխավոր դատախազությունը ստեղծված իրավիճակով եւ պայմանված հետ պատերազմական իրավիճակով մեր հեղինակության միջազգային այցանում չէր գնա մի քայլի, որը ուղակի կխփեր գործող իշխանությունային։ Բաղդասարյանը համոզված է, գլխավոր դատախազությունը քրեական գործ հարուցելու ու մեղադրանք առաջադրելու համար բավարար հիմքեր է ունեցել։ Իմ հասկանալով, դատախազությունը ունի բավարար ապացույցներ, առավել բավարար ապացույցներ կան սովորական քաղաքացիության նկատմամբ, եւ չեմ ամաչի ասեմ, քան ինձ կամ ձեզ ավելի շատ պիտի լիներ ապացույցներ, քան ինձ մեղադրանք առաջադրել կամ ձեզ առաջադրել, երբ որ նման մեղադրանք կամ քրեական հետապնդում է հարուցվել ԲԴԽ նախագահի վերաբերյալ, որտեղ հակառակ դեպքում դատախազության գործողությունները կորակվի որպես իշխանության դեմ գործողություններ, որտեղ եթե բավարար ապացույցներ չունես, ինչու ես գնում այդ քայլի։ Իշխող ուժի ներկայացուցիչները չեն թաքցնում Վարդազարյանի նկատմամբ որոշակի վերապահումներ ունեն։ Դա էր պատճառը, որ անգամ 1.5 ամիս առաջ ազգային ժողովում իմ քայլականները տապալեցին ԲԴԽ-ի կողմից ներկայացված վճռաբեկ դատանի դատավորի թեկնածուի ընտրությունը։ Իշխանական պատգամավորները 3 օր շարունակ ոչ թե այդ հարցն էին քննարկում խորհրդանում, այլ Վարդազարյանի ամիսներ առաջ արած աղմկահարույց հայտ տարությունը։ Իր այս քայլով դիրքորոշում է հայտնելու ոչ թե թեկնածուների վերաբերյալ, որոնց նկատմամբ, ինչպես արդեն նշեցի, որոնց մեծագույն ակնածանքով ենք վերաբերվում, այլ հենց պարոն Վարդազարյանի որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահի գործունեության և հայտարարությունների վերաբերյալ։ Խոսքը նոյեմբերի 15-ի կոչի մասին է, որն ուղղված էր դատավորներին։ Այդ տեքստում վերջինս հղում էր կատարել վարչապետի հեղինակային արտահայտությանը, թե եկել է պահը տալու ամոթալի չարաբաստիկ հարցի պատասխանը։ Իրենք պատերի տակ վնգստացող դատավորներ են, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալներ։ Հայտարարությունն արվել էր նույն այն ժամանակ, երբ դատանը քննում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրներին կալանավորելու հարցը։ Նրանք ի դեպ չկալանավորվեցին։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը չի ցարում, թե հնարավոր է Վարդազարյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Միևնույն ժամանակ ասում է, վստահ նման հայտարարություն անելու համար պետք է ծանոթ լինել քրեական գործի որոշ մանրամասներին։ Չեմ ասում ամբողջ քրեական գործը, բայց առնվազն բոլոր կարևորագույն դետալները պետք է կարողանանք մեզ հայտնի լինել։ Այդ պահին ամբողջ քննադատության հանդերձ չընդունելով Վարդազարյանի կերպարը որպես դատավոր, որպես ԲԴԽ նախագահ, ես վստահեցնում, որ եթե լինեն քաղաքական հետապնդման էլեմենտներ, վստահաբար ես մեկը կլինեմ, ով դրա մասին կբարձրացնի, որովհետև Հայաստանում չպիտի լինեն քաղաքական հետապնդումներ։